Բարև սիրելիներ, այսօր միասին հայկական դրոշի գույներով կգործենք շատ գեղեցիկ թևնոց և գլխակապ։ Քանի որ մեր դրոշի գույները կարմիր, կապույտ, նարնջագույն են, մեզ հենց պետք են այդպիսի գույն ունեցող թելեր։ Ես ընտրել եմ, ահա այս թելը 260 մետր է և 127.5 գրամ։ Սա ցույց է տալիս, թե ինչ չափս է թելի հաստությունը։ Գործողները ինձ անշուշտ կհասկանան։ Պետք է գործենք հելունով։ Այս թելը ընդհանրապես գործելու համար, եթե գլխարկ կամ ծածկոց ենք գործում, պետք է գործենք 5 համարի շուղով, բայց քանի որ մենք պետք է շղթան գործենք թևնոցի համար, մեզ պետք է ճիշտ կեսը, այսինքն 2.5 համարի հելուն պետք է օգտագործենք։ Մեզ պետք է գալու նաև սանտիմետր և մկրատ։ Թելը վերցնում ենք միշտ կծիկի մեջտեղից, որպեսզի գործելու ընթացքում հեշտ լինի։ Երկու տակ ենք անում թելը մոտավորապես 20 սանտիմետրի չափով։ Եվ մեջտեղից, այս ձևով, ներքևի պոչիկները պահում ենք ճկույտով և վերևում բթամատի և ցուցամատի վրա դնում ենք թելը։ Մեզ պետք է, որ սկսենք մեջտեղից, հելունը դնում ենք թելի մեջտեղում, բարձրացնում ենք մի քիչ, բերում ենք դեպի բութմատը, այս ընթացքում բութմատը մի քիչ հետ է գնում, բութմատի վրայի թելը վերցնում ենք և այդ օղակի միջով տանում ենք դեպի ցուցամատը, թելը դնում ենք հելունի վրա և դուրս ենք անում։ Եվ ստանում ենք ահա այսպիսի հանգույց օղակով։ Մի քիչ ձգում ենք, որպեսզի օղակը շատ մեծ չլինի, և սկսում ենք գործել։ Այն թելը, որը կարճ է, դա թողնում ենք մնա, սա մեզ հետո պետք է գալու, գործում ենք այն թելով, որը կծիկին է պատկանում, և սկսում ենք գործել։ Թելը դնում ենք հելունի վրա, և արդեն արկա օղակի միջով ենք անցկացնում։ Այս ձևով, հիմա ես երկարեցնում եմ, որպեսզի դուք տեսնեք, բայց այս երկարությունը մեզ պետք չի։ Ինչքան հնարավոր է, պետք է կիպ գործենք։ Եվ կատարում ենք հաջորդը, ցուցամատի վրա է, ահա այս ձևով թելը, ցուցամատի վրայով դնում ենք հելունի վրա։ Եվ նորից անցկացնում ենք օղակի միջով։ Այս գործընթացը կրկնում ենք։ Եվ ստանում ենք ահա այսպիսի գործվածք, որը հելունագործության մեջ կոչվում է շղթա։ Այս ձևով գործում ենք մոտավորապես 18-ից մինչև 20 սանտիմետր։ Ինչու եմ ասում մոտավորապես, որովհետև եթե դաստակը, աղջիկը ավելի հաստ է, պետք է ավելի երկար գործել։ Միջինը, միջին չափսը 18 սանտիմետրն է։ Շատ հեշտ է գործվում, ասեմ։ Մի քանի րոպե տրամադրելով կունենաք շատ գեղեցիկ թևնոց։ Վերցնում ենք սանտիմետրը և չափում ենք։ Արդեն 17 սանտիմետր է։ Մեկ օղակ էլ կգործենք և բավական է։ Հիմա օղակը երկարեցնում ենք, որպեսզի այս երկու թելերը իրար հետ հավասար լինեն։ Եվ մեջտեղից կտրում ենք։
մեր փոքրիկ պարանը, շղթան, պատրաստը։ Վերցնում ենք հաջորդ թելը և գործում ենք նույն ձևով։ Ես արդեն գործեցի 3-ն էլ, եթե ձեռքի տակ սանտիմետր չունեք, կարող եք պարզապես հաշվել այս հատերը և ըստ դրա գործել հաջորդը։ Ենթադրեն կարմիրը գործել եք 50 հատ, կապույտը նույնպես 50 հատ։ Ինչպես ենք հյուսում։ Այս 3-ը միասին մոտեցնում ենք իրար։ Ցուցամատի վրա շրջանաձև տանում ենք թելը, ահա այս ձևով, կարծես օղակ ստացվեց, և այդ օղակի միջով թելը դուրս ենք անում, կարող ենք օգտագործել նաև հելուն։ Եվ այս կապը ներքև ենք իջեցնում, ձգելով, որպիսի 3 թելերը միահյուսվեն իրար, ճիշտ կողմից ստացվում է այս ձևով։ Եվ այս 3-ը միասին պետք է հյուսենք։ Հյուսում ենք ինչպես որ մազը կհյուսենք, կարմիրը բերում ենք նարնջագույնի վրա, բայց մատով միշտ պահում ենք, որպիսի հյուսքը ճիշտ կողմով լինի։ Կապույտը դնում ենք կարմիրի վրա, նարնջագույնը կապույտի վրա, կարմիրը նարնջագույնի։ Եվ այս ձևով հյուսում ենք մինչև վերջ։ Հյուսելու ընթացքում շատ չենք մոտեցնում, որպիսի հյուսքը պահպանենք։ Որպիսի 3 գույներն էլ շատ պարզ երևան։ Երբ հասնում ենք վերջին, մեկ անգամ էլ ենք առաջ բերում կարմիր գույնը, հետո նարնջագույնը, մոտեցնում ենք իրար և նույն կերպ կապում ենք, ինչպես որ կապեցինք սկզբում։ Եվ թելերը հաջորդաբար ձգում ենք։ Եվ ստացվում է այս գեղեցիկ հյուսքը։ Տեսեք, շատ կիպչեն իրար։ Եվ բոլորը նույն ուղղությամբ են։ Հիմա այս կապիչները նույնպես պետք է գործենք։ Այսինքն հյուսում ենք նույն ձևով։ Նարնջագույնը բերում ենք առաջ, կապույտը նարնջագույնի վրա, կարմիրը կապույտի վրա, և հաջորդաբար մինչև վերջ։ Նորից հյուսում ենք նույն սկզբունքով, շատ կիպչենք հյուսում, որպիսի հարթ լինի հյուսվածքը։ Հիմա պետք է կապենք, վերցնում ենք հենց կապույտ թելը, նորից նույն ձևով շրջան ենք անում և կապում ենք։
քանի որ կապույտով կապեցինք, կապույտը կարճացավ, դրա համար հիմա 3-ը կկտրենք միասին, որպեսզի հավասար լինի։ Նույն ձևով հյուսում ենք հաջորդ կողմը։ Մեր գեղեցիկ զարդը պատրաստ է, ձեռքի համար նախատեսված։ Հիմա կչափեմ ընդհանուրը քանի սանտիմետր է։ 33 սանտիմետր։ Մեջտեղի հյուսքը 16 սանտիմետր է։ Ամբողջ կապը 8 սանտիմետր, իսկ հյուսքը 5 սանտիմետր։ Նույն սկզբունքով գործում ենք նաև գլխի համար նախատեսված այս կապը, գլխանոցը։ Ես արդեն պատրաստել եմ, հիմա պարզապես երկու տակ կանեմ, որպեսզի ավելի պարզ երևա։ Այս գլխանոցի կապի երկարությունը, հյուսքի երկարությունը 106 սանտիմետր է։ Եթե ուզում եք, որպեսզի ավելի երկար կախվեն, կարող եք ավելի երկարանել, բայց իմ կարծիքով սա շատ ճիշտ չափ է։ Եվ արդյունքում ստանում ենք այս հետաքրքիր հյուսքը։ Ինչպես ենք ավելացնում թելը, որպեսզի ծոպք ստանանք, կարող ենք ավելացնել 2-ը, 4-ը, ինչքան որ ցանկանում ենք։ Ես հիմա կավելացնեմ 2-ը, դրա համար պետք է վերցնենք այն թելը, որը ունենք 13 սանտիմետրից մի քիչ ավելին։ Կտրում ենք մկրատով։ Հենց այս հատվածում կապում ենք, ինչպես ենք կապում։ Թելը շրջանաձև տանում ենք։ Մի քանի անգամ, ես արդեն 4 անգամ տարա, կարելի է նաև այս գործընթացը կատարել ասեղով։ Այսքանը բավական է, և վերցնում ենք հաջորդ կողմը և կապում ենք։ Հավասարեցնում ենք և բոլորը միասին կտրում ենք, քանի որ գլխանոցի համար պետք չէ, որպեսզի այս հատվածը գործենք, պետք է հենց այս ձևով էլ մնա։ Հետո նոր միայն սկսում ենք հյուսել։ Մեր դրոշը խորհրդանշող գլխազարդը և թևնոցը պատրաստ է։ Հուսով եմ, որ կգործեք ինքներդ և ձեզ այն շատ դուր կգա։ Հաղթելու ենք։